Երասխում կառուցվող մետաղաձուլական գործարանը տեղափոխվում է այլ վայր։ Հայաստանում Եվրամիության դիտորդական առաքելությունը X-ի միկրոբլոգում է տեղեկացրել, որ իրենց դիտորդները մեկնել են Երասխ սարքավորումների անվտանգ տեղափոխմանը նպաստելու համար։ Հայ-ադրբեջանական սահմանից մոտ 700 մետր հեռու ամերիկյան ներդրումներով կառուցվող գործարանը շինարարության մեկնարկի պահից ադրբեջանական զինուժի թիրախում է եղել։ Գրակոչները գրեթե անդադար շարունակվել են անգամ տարածքում Միացյալ Նահանգների դրոշը բարձրացնելուց հետո։ Գրակոչներից հունիսի Գործարանի շին հրապարակում աշխատող երկու հնդիկներ էին վիրավորվել։ Ինչպես պատմել ենք, միանգամել օգոստոսի սկզբին էին տարածվել խոսակցություններ գործարանը տեղափոխելու մասին, բայց Փաշինյանների ընտանիքին պատկանող հայկական ժամանակը ամերիկյան վիրտուալ ֆոնդինգ ընկերության սեփականատեր ու GTB Holdings-ի տնօրենների խորհրդի նախագահին հղումանելով հերքել էր այդ լուրերը։